Ինչ ուզում ես արա։ Մեկ այնքան ամեն ինչից դժգոհ է ու ամեն ինչի մեջ մենակ իրա ճիշտն է տեսնում։ Սեդա ջան։ Հայկը շատ է տարապել։ Այդ տարապանքն է իրան ստիպում։ Այդ կերպ պահել։ Արի Հայկի մասին չխոսենք, լավ։ Ես մտածում եմ, որ անկախ մեր զգացմունքներից Հայկի հետ հնարավոր չի մի հարկի տակ ապրել։ Նա երբեք չի ազատվի իր անցյալ ուրվականներից։ Սեդա ջան, մենք բոլորս էլ այդ ուրվականների գերին ենք, բոլորս։ Սկույշ, այսպես լավա։ Հա, Սեդա ջան։ Հիմա թեյ կդնեմ, այստեղ թեյ կա։ Այնտեղ կա։ Սրա մեջ։ Հա, Սեդա ջան։ Դատար կա։ Երևի վերջացել է։ Լավ, ես գնամ թեյ առնեմ, ամ էլ ցավազրկող, որովհետև դժվար երկար կարողանաս այսպես դիմանալ։ Չէ, Սեդա ջան, միանան գստասի, Հայկը գգա գնա կառնի։ Հայկը կարողա ուշանա, ինչի այդքան երկար տանջվես, ես հիմա կգամ։ Ոսկե աղջիկա, ոսկե աղջիկա, Սեդա։ Անջել։ Նենց են իրար փաթաթվել, ոնց որ 10 տարի իրար չեն տեսել։ Անջել։ Մարի, ես ինչ ա դու։ Հա, Դավիթ, ես դիմա հարդարվել եմ, սիրում եմ։ Դե խոսիր, դուրդ գալիս ա, չէ։ Հա, շատ սիրում Անջել, բայց դու առանց ես դիմա հարդարման ավելի գեղեցիկ ես։ Նոնան չի եկել։ Չէ, Վարդան, ոչ եկել է, ոչ էլ զանգել է։ Չեմ հասկանում, թե այդ աղջիկը ուր է գնացել։ Վարդան, Նոնան ով է։ Նոնան, Մարի, խանդում ես։ Չէ, Նոնան ես խանդում։ Չէ, Վարդան, ինչ ես խոսում, ուղղակի երբեք չէի տեսել նախկինում, հանկարծակի հայտնվեց, հիմա էլ անհետացել է։ Չես, չի անհետացել, ստեղ մի լուրջ հարց կա, դրա համար էլ գնացել է Նոնան, թե չէ։ Ինչ հարց։ Այդ կարևոր չի, Մարի, ես հետո քեզ ամեն ինչ կբացատրեմ, ժամանակ կգա։ Ամեն ինչ դու են ասա, դու լավ ես։ Հա, լավ եմ։ Ոչինչ, որ քեզ մենակ թողնեմ ես ավազակների հետ։ Ինչ ես խոսում, Վարդան, իհարկե, ես նրանց հետից կհատափվում եմ։ Դե, ես հիմա կգնամ, Մարի, կիսատ պրատ գործեր ունեմ թողած, ինձ թվում է մինչև օրվա վերջ կվերջացնեմ։ Լավ, Վարդան, մեզ համար մի անհանգստացիր։ Հա, մոռացա ասեի։ Ինչ ա եղել։ Նինան էր եկել։ Հա, Արմանի մայրը։ Կարծես, թե Շուշան ինձ հավատաց։ Ոնց որ հավատաց, որ Հայկի իմ վիճակի հետ ոչ մի կապ չունի։ Կներես, կներես, Շուշան ջան, բայց քեզ խաբում եմ հենց քո հանգստության համար։ Դու որ իմանաս, դու հաստատ ինձ կներես, նույնիսկ կհասկանաս, իմ փոխարեն դու էլ նույն բանը կանեիր, կանեիր, որ ես հանգիս գլուխս բարձին դնեի,
դու չպտի ավելորդ անգամ նեղվես, Դավիթը մեր տղանա, իմ ու քո ուրիշ ոչ մեկին է, ես հետ քեզ խոստացել եմ, Դավիթը մերնա, մերնակ մերը. Բապ, հիմա իսկապես չես ուզում ինձ հետ մնալ, մենք հիմա մենակ կլինենք։ Կներես, Էդգար, բայց չէ։ Լավ, Էդգար, ինչ էր ասում Վահագը, ինչի մասին էր խոսում։ Դու ինչ կապ ունես նրա հետ, կբացատրես։ Պապ, կարծում եմ, դա մի քիչ լուրջ թեմա է փողոցում խոսելու համար։